գործընկերներով, շնորհակալություն լուսաբանման համար։ Ես արձանագրեմ իրողությունը, որը մենք ունենք այս պահին։ Այս պահին «Պատիվ ունեմ» խմբակցությունը նախաձեռնել է վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց, թեկնածուն Դավիթ Համբարձումյանն է, եւ այդ ձևաթղթի տակ առկա է 6 ստորագրություն։ Եվս մեկ անգամ ասեմ, վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացը Դավիթ Համբարձումյան թեկնածուով արդեն իսկ մեկնարկած է, եւ դրան ստորագրել են 6 պատգամավոր «Պատիվ Հայաստան դաշինքի 28 ստորագրությունները։ Ինչ է պատրաստվում անել, կհայտարարի ինքը Հայաստան դաշինքը, բայց համենայն դեպս վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացին այս պահին միացել են 6 պատգամավոր։ Ինչ էիք քննարկում ներսում։ Տևական ժամանակի 1 ժամից ավել է բանակցություններ էին։ Այսինքն ինչ առարկություններ ունեն դաշնակցականները։ Ի վերջո նրանք ասում են, եթե հղում են անում իրենց նախկին հայտարարությանը, նայե թե երկու ստորագրություն կարող եք ապահովել եւ արդյոք հնարավոր է ողջամիտ ժամկետում ժողովրդական զանգվածներ մոբիլիզացնել, որ ճնշում գործադրենք քպական պատգամավորների վրա։ Այս մասով դուք ձեր անելիքների հարցում վստահ եք։ Մենք մեր անելիք, նախ մի փոքր շտկում մտցնեմ ամեն դեպքում, ոչ թե Դաշնակցություն, այլ Հայաստան խմբակցություն։ Երկրորդը, մենք մեր անելիքները բոլոր հարթություններում, թե տեղեկատվական, թե փողոցային ճնշման, թե քաղաքական, շատ հստակ գիտենք եւ իրականացնելու ենք վստահությամբ, որ դրանք հաջողությամբ են ավարտվելու։ Այս գործընթացը իմպիչմենտը